հիանալի կազմակերպված համերգ, հիանալի կատարում եւ ես մեկ անգամ շնորհավորում ենք մայեստրո Ծերեցյան կապակցությամբ։ Եվ հաղորդման ավարտին սիրելի հեռուստադիտողներ, խոսելու ենք Արմոնո 18-րդ միջազգային փառատոնի մասին, թատերական փառատոնի մասին։ Իդեպ մարտից ի վեր սա առաջին ներկայացումներն են, այսպես առաջին փառատոնն է, որը կանցկացվի բաց երկնքի տակ։ Վերջապես շնորհավորում եմ, բացում կարելի է օֆիցիալ պաշտոնապես հայտարարել մեկնարկած, այո, եւ տաղավարում Արմոնո միջազգային թատերական փառատոնի տնօրեն Մարիաննա Մխիթարյանն է, բարի Լուիս Տիկին Մխիթարյան, որտեղ մանրամասը կզրուցենք այս մեծ տոնի մասին։ Ոնց հաջողվեց ձեզ միանգամից ինձ ամենահետաքրքիր հարցը, սկսեմ այդպես, ոնց ձեզ հաջողվեց այդ հնդրությունը ստանալ Պարետի կողմից, որ այդ դա մեծ գաղտնիք է, ինձ թվում է մեր տաղավարում գաղտնիքները մի բացահայտում են։ Այդքան գիտեք ինչ, ես այդքան սիրում եմ ձեր տաղավարը եւ ինձ համար փառատոնը սկսվում է ձեր տաղավարից, եւ դա իրոք մեծ երջանկություն է, որ վերջապես մենք վերադառնում ենք ներկայացումներին, որ մենք վերջապես վերադառնում ենք այն հաճելի կյանքին, երևի շուտով նույնիսկ կտեսնենք իրար ժպիտները։ Շատ կարոտած ժպիտները։ Շատ կարոտած ժպիտները։ Տիկին Մխիթարյան, բայց այնուամենայնիվ հասկանալի է, որ գաղտնիք է եւ այլն, բայց չէ, գաղտնիք չէ, ուղղակի մենք դիմեցինք մշակույթի նախարարությանը եւ մշակույթի նախարարությունը աջակցեց, որպեսզի մենք ստանանք այդ բաղձալի իրավունքը։ Կարծում եմ պատճառը այն էր, որ մոնո ներկայացում էի, դերասանը մենակ է բեմում լինում։ Այո, բայց ես եւս մի անգամ ուզում եմ նշել, որ շատ քիչ հանդիսատես է լինելու, եւ ես խնդրում եմ ոչ մեկ թող չնեղանա, որովհետեւ դա ուղղակի իրոք ոչ միայն հրավիրի ատոմսերով, այլ նաեւ ցուցակներով, այդ ցուցակները վաղուց են կազմված, եւ եթե ես զանգեր եմ ստանում եւ ես բոլորից այդ ներողություն եմ խնդրում, որ չեմ կարող բոլորին հրավիրել եւ ասել համեցեք, ոնց որ միշտ եմ ասում։ Եվ հետո ամենայնիվ Պարետը վստահ է, որ ինչ որ սահմանափակումներով ածուրտվել, բնականաբար, բայց փառատոնի բոլոր ներկայացումները կլինեն նաև գրեթե բոլոր ներկայացումները կլինեն առցանց նաև եթերում, ուղիղ եթերով, այո, այդպես որ այդ 21 ներկայացումներից 19-ը, երկու ներկայացումները ոչ, մեր հանդիսատեսը կդիտի եւ նաեւ առցանց, բացի դրանից գիտեք, որ Արմոնո փառատոնը միշտ ամբողջ տարվա ժամանակ իր հանդիսատեսի հետ է, այդպես որ այն ինչ որ ով չի տեսնի ներկայացումները հիմա, բնականաբար կդիտի ներկայացումները մի փոքր ուշ։ Ահա, թե ինչ է Արմոնո փառատոնը, միջազգային փառատոնը, մի փոքրիկ անոնս ունենք, այս պահին դիտենք ու շարունակենք զրույցը։ Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության աջակցությամբ օգոստոսի 1-ից 10-ը Երևանում եւ Վանաձորում Արմոնո 18-րդ միջազգային թատերական փառատոն նվիրված հայ մեծանուն գրող արձակագիր Հրանտ Մաթևոսյանի 85-ամյակի։ Բոլոր ներկայացումները կանցկացվեն բացօթյա, խստորեն պահպանելով հակահամաճարակային բոլոր կանոնները։ Գերհագեցած է նաև փառատոնի առցանց հարթակը։ Կցուցադրվեն օնլայն ներկայացումներ Ֆրանսիայից, Ռուսաստանից, Վրաստանից, Լիտվայից եւ Ուկրաինայից։ Ահա, հարցերի պատասխաններ գտանք նաև այս անոնսում, փաստորեն, քանի որ միջազգային փառատոն է, շատ հաճախ ունեն մենք հյուրեր դրսից, դիտում ենք նոր ներկայացումներ, մոնո ներկայացումներ, այս տարի փաստորեն օնլայն տիրույթում։ Այո, օնլայն տիրույթում, եւ ես հույս ունեմ, որ այն ներկայացումները, որոնք ծրագրել էինք, որ կգան եւ կմասնակցեն այս տարի, բնականաբար կգան մյուս տարի եւ մեր հանդիսատեսը կտեսնի կենթանի։ Իսկ նրանք չեն ունենա հնարավորություն առցանց ցուցադրել իրենց ներկայացումները, իսկ մենք ունենանք դիտելու։ Այո, այո, իհարկե, իհարկե դա կլինեն։ Այո, նոր մի չարաճասի կլինի։ Այո, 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 դա կլինեն, իհարկե առցանց բոլոր ներկայացումները կլինեն։ Այո, բացի Երևան, նաև Վանաձորում եք ներկայացումներ պատրաստում։ Վանաձորում, այո, այսինքն ես ուզում եմ ասել, որ գիտեք ինչ, մեր բոլոր դերասանները, այդ 21 մասնակիցները, երևի գիտեք ինչ, փառատոնը թևեր տվեց այդ մասնակիցներին, որովհետև այս դաթարից հետո դա շատ կարևոր է վերադառնալ նորմալ բնականոն ստեղծագործական կյանքին, ստեղծագործողի համար այդ թվեր առնել եւ ստանալը, եւ դա շատ կարեւոր է, եւ այդ հնարավորությունը
թե հանդիսատեսի համար։ Ես դա միշտ ասում եմ, որ հիմա եթե մենք շատ մեծ տարածքում խաղայինք մեր ներկայացումները, լիքը հանդիսատես կհավաքվեր։ Այո, դա հիանալի է, որ մենք բոլորս կարոտել ենք, հանդիսատեսն է կարոտել, դերասաններն են կարոտել այդ ամենին, այդպես որ 21 ներկայացում եւ դիբյուտ ծրագիրը եւ մեր այդ ընթացքում կդիտեն եւ մեր ժողովրդական արտիստ Հակոբ Ազիզյանի ներկայացումը, որը նույնպես շատ հետաքրքիր ֆորմատի մեջ կլինի։ Այդ ներկայացումը ասեմ, Վանաձորում կլինի եւ դա հնարավոր չէ այդ ներկայացումը խաղալ բացօթյա, բայց շատ քիչ հանդիսատես կնստի թատրոնի բակում, որը հարմարեցված է ներկայացում դիտելու համար, բեմում խաղա պարոն Ազիզյանը եւ օպերատորի միջոցով, կամերայի միջոցով, եւ մենք բակում կդիտենք ներկայացումը, կդիտենք այն, ինչ կատարվում է հիմա եւ այստեղ բեմում։ Նորից ժամանակ 17-18 հոկի։ Այո։ Այս տարի փառատոնը նվիրված է հայ գրող, մեծանուն գրող, արձակագիր Հրանտ Մաթևոսյանի 85-ամյակին եւ մեկնարկը տրվում է հենց նրա ստեղծագործության հիման վրա նոր ներկայացումը։ Նոր ներկայացումը, այո։ Դա Նարինե Գրիգորյանն է, մեր վաստակավոր արտիստուհի, բոլորի կողմից սիրված դերասանուհի։ Նշեմ, որ այդ ներկայացումը Արմոնո փառատոնի նախագիծն է, եւ ինձ թվում է դա կլինի շատ հետաքրքիր, եւ երբ դա հիմա խաղացվում է Մուշեղ եւ Զուլում Գրիգորյանների արվեստանոցում, եւ գիտեք ինչ, այդ բացօթյա տարածքը հնարավորություն է տալիս այլ մոտեցումով, այլ ուրիշ շերտերով խաղի մոտենալ եւ խաղալ ներկայացումը, եւ եթե մենք ուզենայինք այդ ներկայացման համար ստեղծել դեկոր, ավելի համապատասխան եւ համահունչ դեկոր մենք չէին գտնի, եւ այդ զգացողությունը բնության նույնպես շատ կարևոր է խաղի ժամանակ, եւ ես կարծում եմ բոլոր դերասանները բացօթյա եւ այս իրավիճակներից հետո կբացեն իրենց մեջ նոր գույներ։ Այո, եւ այդ գույների արդյունքում ինչու ոչ, այս ամենից հետո ամեն ինչը վերարժեքավորելուց հետո գուցե նաեւ հետագայում հենց այս ձևաչափով էլ հանդես գաք գոնե փառատոնի մի հատվածը։ Միգուցե, միգուցե։ Կամ էլ բացօթյա ինչ-որ թատրոնից։ Online-ի մասին չէ խոսքը, բոլորովին։ Չէ, online-ի բացօթյայի, այո, ես այդպես էլ հասկացա, այո։ Կամ էլ բացօթյա ինչ-որ բեմահարթակներ կկառուցվեն արդեն, այդ մշակույթը կձևավորվի նաև մեր երկրում, ու կամաց-կամաց։ Ամեն մի թատրոնը իր բակում կունենա բացօթյա, այսպես ասած, բեմահարթակ։ Այո։ Լավ հավաքար է, չէ՞։ Այո, որովհետև հիմա Ստանիսլավսկու թատրոնը հենց որ թույլ տրվի, բնականաբար մենք կունենանք Բաքու թատրոնի Բաքու ներսի Բաքու պրեմիերա, առաջնախաղ, մեր երիտասարդ շնորհալի հրավիրված դերասանը Բեմադրիչը, մեր հիանալի դերասանուհիների հետ բեմադրում է լեհական պիես Գարդենիա, այդպես որ դա նույնպես ես բոլորիդ արդեն բոլորիդ հրավիրում եմ։ Երբ այսպես ԶԼՄ-ի ուշադրության կենտրոնում էր, հա, Ստանիսլավսկու անվան թատրոնի այդ նոր ձևաչափով հանդես գալու միտք ու այդ խորագրերը ամենուր էին վերնագրերը, ես մտածում էի որտեղ է լինելու, փաստորեն ներսի Բաքու, ու հենց ասեցիք, պատկերացրեցի, շատ գեղեցիկ կլինի, բայց հուսանք շուտով կբացվեն թատրոնները եւ զուգահեռաբար նաեւ ներսը կցուցադրվեն պրեմիերաներ կամ հին սիվածներ։ Մենք Բաք չունենք, դրա համար տխուր եմ մի քիչ, մենք Բաք չունենք, ոնց որ։ Ձեր Բաք ազատության հրապարակն է։ Մենք երեխեքը խաղում են, երեխեքին ոնց գնանք ասենք, մի խաղացեք, այդտեղ պետքա Սպարտակն ապարենք, չի լինում։ Լավ, կմտածենք, բայց խոստանամ հաստատ լուծումներ կգտնենք, մենք էլ լուծումներ կունենանք։ Ամեն դեպքում շատ ողջունելի է, երբ որ լուծումներ են տրվում ու մարդիկ պարապ չեն նստում, չեն դադարում ստեղծագործել։ Ինձ օրինակ շատ հետաքրքիր էր մոնո ներկայացման այս շրջանակներում այդ թույլտվությունը, որը որ պատասխան ունեցա արդեն Պարետի կողմից, շնորհակալություն նաև նրանց, որ միայն վերջում ավելացնենք, որտեղ կարող ենք հետևել, որ կայքով Facebook-յան Արմոնո փառատոնի Facebook-յան էջերում կարող եք հետևել իրադարձություններին եւ դիտել ներկայացումները։ Հրաշալի է, շնորհակալություն, եւ քանի որ դուք մի անգամ նշել էիք, որ սիրում եք անցյալով խոսել, ապագայի պլաների մասին չեք խոսում։ Այո։ Մենք հիմա չենք խոսի Armono Plus-ը, կրթական
հիմնական նախագծի մասին, այլ կսպասենք ձեզ նոյեմբերին, շնորհակալություն, որ սկսեցիք առավոտ լսոյի հետ, հետևեք օգոստոսի 1-ից 10 Արմոնո միջազգային թատերական փառատոնի, Սիրելի հեռուստադիտողներ, այո, ինչպես հաղորդման սկզբում նշեցինք, լավ նորություն ունենք, մենք աշխատում ենք նաև օգոստոսին, այնպես որ միացեք մեզ 2 շաբթի առավոտյան 9:30, ձեզ լավ հանգստյան օրեր, բարություն, սեր, առողջություն եւ երկե խաղաղություն մեր երկրին։ Ես կարծում եմ, որ մենք այսօր մեր խոսքի տերը կարողացանք ապահովել ցե բարձր տրամադրություն, թե ճաշակյալ եւ շատ որակյալ եւ հիանալի երաժշտություն։ Եվս մեկ անգամ շնորհավորում ենք մեր բոլոր հոբելյարներին այսօր եւ շնորհավորում ենք նաեւ, չգիտեմ, բոլորիս, որ օգոստոսից մենք արդեն կլինենք ձեր էկրաններին։ Դե ինչ, կհանդիպենք հաջողություն։